Ինչպես եք վերաբերվում նրան, որ պետական պաշտոնյաները միլիոններով պարգևավճարներ ստացան։ Դա օրինական կոռուպցիան է, էլի, որ ասում էր պոզով պոչով, հենց այդ է, էլի, որ օրինականացնում են, որ օրինական ձևի փողերը բաժանեն իրար մեջ։ Էլ կոռուպցիան իր ասածի պես պոզով պոչով անում, այդ է, էլի։ Թող առաջինը թոշակառուներին ապահովի, եթե ինքը սենց տնից ապահոված է, էլի։ Թող մտածի սոցիալական ամենացածր խավի մասին, ոչ թե ասի միշտ չկա, թող խոտ ուտեն, կանաչի ուտեն, ասում ձեռառնոցի է, էլի, հա։ Դուք պարգևավճար ստացել եք։ Չէ, բայց կուզենայի։ Խի չէ, որ մեկը չի ուզենա, այնա մարդիկ աշխատում, տանջվում են, իտոգում չեն ստանում, իրանց արածն ինչ է, հեռախոսով նստած տենում են, էդ սա որը բզբզում են, մեկը մեկին ես իմ SMS ա գրում, Viber ա գրում, ես ինչ ա գրում, ես է կուզենամ էլի, տենց լինի։ Մեկ էլ տենաս հոп մի 10 միլիոն պարգևավճար բերին ինձ տվին էլի։